Դե պատմի։ Մամ, հլա չեմ քնել։ Այ տղա, գնա քնի։ Մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք թոր ուզում։ Ալյո։ Հան, ում տեսար երազումը։ Արա պիտի թողեք քնեմ, որ ինչ-որ մեկին տենամ։ Այդ աղջիկը, որ ինձ պիտի ջուր տար, եւի հոգնեց, գնաց տուն։ Սպասի գոշակեմ, իմանալով քո բախտը, այդ աղջիկը ջուրը բերել է, մի ամիտ թափվելա վրա այդ, ասելա վայ կներեք, հալա ոչինչ, հաշիվը բերեմ։ Ա, ներվերը չունեմ։ Արա ես կնգանիցը թաքուն աղի բլիթ ես կերե։ Կյանքսուտ ասում, տենց բան չկա։ Մամ, չեմ կարծում այդ աղի բլիթի ինչ-որ բան ա նշանակում։ Խի։ Որովհետև ես ու երեք հատ ընձուղտ թալանում էինք բադմինտո խաղացող արջի երեք սենյականոց բունը։ Լսի, կարող ա աղի բլիթից հետո ջուր ես խմել։ Խի, հետո։ Ընթացքում։